boys. Martu Banciere, ce? Ամեն այն դեպս սարած է եղել էլի աշկիս լավ սարած էր մի քիչ սարած էր գար հազիվ եմ քշի ավտոն եկա խփում էի բարձրեցի ստրեջ ավտո կար հազիվ բարձրի ասի ոնց վեկալ եմ մեջտեղով եկալ է ու կարող է։ Ես սառած է 100%։ Սենա հիմա էլ է սառած։ Գալալոդ էր առավոտ տեղից չէր փոխվում ավտոն։ Որ հետև են բալուսով վերել այդ անտեր աղը լսնես ես չէ մեկ էլ ես պրոբլեմի մեջ չէին կլինի։ Հլը հարց է ես Սյունն ու ես լարերի ինչ արժեք ունի տեղավորվի փակեն թե հլը մի բան էլ մնալու է մենք ճարինք։ Բայց ես էսի քշելով ես ուզում հանես։ Չես։ Քարշա։ Ես կարաք արդեն հանեք։ Չո, հեսա կհանեմ, սարսա։ Այսի քարշակա։ Հեսա սա բանանեք, եվ կամսա փոքը թե փոքը գնի։ Բայց խոտ կգնի։ Ես շատ հանգա։ Ռադիատորը բանման եղած չլինի։ Հա, դե,